Պատահել է, երբ հոգիդ անց կենագարնան մաշկի տակ, իսկ քո մաշկի տակ զգացել ես արդյոք թավիշը նրա, իսկ երակներում մեղմ խլրտյուն այն կենսանյութի, որ կյանք է կոչվում, նորի արարում, զգացել ես ինչպես գարնանաշողը սրբում է աչքիդ արցունքացողը, թեվել ես նրա ապարանքներում, քաղել ես ծաղկի դաշտերից նրա ու շնչել բույրը, քեզ վիճակվել է այտիդ նկարել նրա համբույրը, իսկ երգը նրա հոսել է արդյոք քո մկաններով օծել արարման քաղցր տենչանքով, պատահել է, երբ այրունդ զտվի կյանքի անգույնից ու հագնի կանաչ, երբ քո հոգեդան սրբարաններից լսես ոչ թե խուլ, անճարակ նվոց, այլ թնջուն շառաչ, պատահել է, որ գարունը գրկես կամ ինքը փարվի ցրտից վախվորած քո պարանոցին, երջանիկ ես դու, օրվա կոպերը բացվել են լայն, երգում է առուն այնպես քաղցրաձայն, գարնան բուրմունքով օծվել է այգին, ցնծում է հոգիս այնպես անմեկին, օրվա ձեռքերը բացվել են լայն, գրկել են այգի բակ ու նստարան, իմ գարնանաշաղ աչքերի գրկում նոր երազներ են մտապատկերվում, օրվա կոպերը բացվել են լայն, մի կանաչաթուրմ ծիլ է ինձ ժպտում, թրջներգն է կրկին այնպես քաղցրաձայն բնության երգը հույս է ավետում, հույս է ավետում, լույս է ավետում, պատուհանիս տակ մթերը մեռան, նախաստեղծ մեղքը այսօր կարկամեց, մանուկ թրջներգը զուլալ նարեկյան աղոթքի նման ակնջիս կաթեց, հոգիս թարմության շամփրող լույսով հույսի մատուռին խոյանքներ հյուսեց, երիցուկները իրենց ցանուցիր մեղմ սպիտակությամբ ծփան դաշտերին նոր տարած դարձան, իր կենսաբաբախ հուժկու զորությամբ ճերմակը եկավ, սևերը անցան, նորելուկ ծիլը աչքերը բացեց, նոր հույսի նման վախվորած մի քիչ ոտքերը հանդարտ շիվերից կախեց, և շպտաց այնպես հոգեհմայիչ, հիացավ կյանքի գույներով պես-պես, թրջներգը նրան անսահման ջութեց, արևի գգվանքն ուժգին էր այնպես, որ սիրտը նրա բողբոջով պայթեց, բողբոջի լույսը փարվեց մերկ ծառին, նրան ղադիփաշորեր հագցրեց, բնության գրկում տոն էր անմեկին, երկնակամարի թացուկ աչքերից գարունը ծփաց, գարունը կաթեց, նա գալիս է անսպասելի ու շատ հանկարծ, կարևոր չէ, թե ինչով էր հոգիդ լցված մեկ վայրկյան առաջ, կարևոր չէ մենակ ես քայլում ու մտորում, թե ինչ-որ մեկը շատ հարազատն է քեզ ուղեկցում, նա կախվում է օդում, ապա հանկարծակի ներխուժում, փոթորկում է հոգիդ այնպես անձայն, անժպիտ ու անլաց, դիպված, աննյութեղեն է նա, բայց ոգեղեն, ախր համարձակ է շատ ու ինքնավստահ, երբ հայտնվում է նա, երկչոտ հյուրի պես հոգուդ գողտրիկ մի անկյունում չի ծվարում, լայն տարածում է իր թևերը հսկա և արի ու համարձակվիր իր խորհրդին մի անսա, զգում ես նա խնդարմացում, իսկ հետո թե ինչպես է այրունը թթվածնով հագենում, արբենում, խենթանում, բույրը թարմության ժպիտն արևի, սոսափը ծառի, պարը տերևի,
Վարձակույն աչքերը գարնանային պայծառ արշալույցի, գրգանքը նրա վերածնունդը հոգու, կյանքի ու հույսի, մուսան բանաստեղծի, գարնան համբույրը ու նրա բույրը։ Մռայլ լամպի մի պատառիկ ինքնամոռաց ու սիրաթով ցած էր նայում բիլ երկնքից, թախծապարուր աչուկներով։ Հետո հանկարծ նա լաց եղավ և երկնքից երկրի վրա արցունքները իր շաղ տալով ջրեց ծարավ հողը նրա։ Հոգեպարուր մեղմ երկյուղով գլխիկն հանեց հողից թացուկ, հետո փոքր-ինչ երկմտելով բացեց աչքերը կամացուկ։ Մի նոր ծաղիկ, մի նորածին, ձմեռային խորը քնից կանան շնչով արթնացավ նա, փափուկ, ճերմակ վերմակի տակ ծլարձակեց սիրտը նրա։ Ձյան գրկից նա աշխարհ եկավ, ձյան ծաղիկ է, նուրբ ու քնքուշ, հողը պարարտ մունջ երկունքով կյանք պարգևեց ծաղկին անոշ։